արտիկը լսել, հա, այս ամենի հետ կապված, տեսեք, անկողմ էլ հավաքվել են Քոչարյանի աջակիցները, այս մասով ընդհանրապես ինչ կարծեք, Քոչարյանի դատավարությունը։ Դե պարզ է, Քոչարյանը փորձում է նույն տեխնոլոգիաները կրկնօրինակի, ինչ հեղափոխությունը ժամանակ կիրառվեց, այսօր ավտոերթ կամ ակտիվիստներ, մի խոսքով, բայց անօգուտ է նույնը, որովհետև հայ ժողովրդի մեծամասնությունը մերժել է իրեն։ Ճիշտ մի հատ էլ կեպկա դնի Նիկոլ Փաշինյանի օրինակով, բայց դուխով չկրի, գրի սպանելով, դա ավելի կսազի իրեն։ Կարևոր այսօր բախումներ չունի, որովհետև Քոչարյանի կողմնակիցները հենց դրա համար են ստեղ, որ բախումներ ունի, որ ստացվի, որ արդարադատության նկատմամբ ճնշում կա։ Մենք ամեն դեպքում պետք է թույլ չտանք, որևիցե ճնշում արդարադատության վրա, որպեսզի ամեն ինչ օրինականության սահմանները կատարվի և որևիցե մեկի մոտ, Հայաստանում հաստատ որևիցե մեկի մոտ կասկած չի կարող առաջանա արդարադատության վերաբերյալ, Հայաստանի սահմանների դուրս կասկած չառաջանա, որ որևիցե ճնշում ա եղել գործող իշխանությունների կողմից նախին իշխանությունների նկատմամբ արդարադատություն կիրառելու։ Դե երևի ասեցի արդեն, որ բախում լինի, ես բախման հետևանքով արդեն երկու կողմը մեղավոր կլնենք, ստացի, որ այս կողմն էլ պատասխանել է, այդ բախման ժամանակ չես կարող ասել, ով ոնց կպատասխանի, դրա արդյունքում տպավորություն կստեղծվի, իմիտացիա կլինի, որ իշխանությունն է ուղղորդել իր կողմնակիցներին, այն դեպքում, որ ստեղ իշխանության կողմնակից որպես այդպեսին ես չեմ տեսնում։ Ես տեսնում եմ մարդիկ, որոնք իրենց կամքով եկել են, հակառակ պարագայում կտեսնենք ստեղ քաղաքացիական պայմանագրի պատգամավորներ, ավականու անդամներ, կուսակցության գործիչներ, չկան, որովհետև մեկը չկա, մարդիկ են, որոնք եկել են մի պահանջով, որ արդարադատություն իրականանա։ Մի մոռացեք, որ յուրաքանչյուր քաղաքացի կուսակցականի ու լինելու իրավունքից բացի, ի պաշտոն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիա, որտեղ իրենց քաղաքացիական դիրքորոշումը արտահայտող մարդիկ են, չկա ոչ կուսակցություն, կազմակերպել է իմ կողմից, ես եմ առաջին եմ մտել լայվ այսօր հրաբանը ժողովրդին խնդրել, որ այստեղ լինեն, ժողովրդը այստեղ է, ես անկուսակցական մարդ եմ, մի վերագրեք ոչ կուսակցություններին, ոչ ինչ-որ բանին, չէ, ընդհանրապես եմ ասում բոլորին վերաբերվում, այստեղ չկան կուսակցություններ, այստեղ անհատներ են, ովքեր ես քաղաքացիական դիրքորոշումներ են արտահայտում։ Բացարձակ շահագրգռվածություն չկա, ոչ մի կուսակցության կողմից, ոչ մի կազմակերպվածություն, անհատ եմ, իմացել եմ, եկել եմ և ես զարմանում եմ, ամբողջ հայ ժողովուրդը պետք է այստեղ լինի, եթե պետք լինի, ուղղակի դրա կարիքը չկա, մենք ունենք դատարան, արդարացի պետք է լինի, մենք կհսկենք մեր դատարաններին, մարդասպանը պետք է պատժվի, հանցագործ, մարտի 1-ի, հոկտեմբերի 27-ի, ինչպես կարող են, ամբողջ ազգին կերավ դա, ոնց կարա չպատժվի։ Կարծում եք, որ Քոչարյանը կարող է այսպես փորձել ճնշում գործադրել դատարանի վրա, արդարադատության իրականացման վրա, կամ նրա աջակիցներ կողմնակից։ Նա չի կարող այսօր անտարով, նա չի կարող այսօր վարորով, որտեղ նա չի իշխանության գլխում։ Իսկ մեզ մոտ միջոցներով անուղակի տարբերակներով չի կարող, նա չի կարող, եթե դա եղա, որ մենք հեղափոխություն չենք արել։